քաղաքական հետապնդման ռեկետի նպատակով իշխանությունը չի խորշել գնալ նույնիսկ հայտարարությունների։ Երբ մի քանի օր առաջ էր Մայրաթոռի դեմ այդ բերետավորներն ու դիմակավորները, որ գրոհում էին սելջուկների պես, նույն պահին Երևանում մոտ 40% հոսանքը գնաց։ Ոչ թե գնաց պատահաբար, վթար էր, այլ ուղղակի կառավարության, պետության հսկողության տակ եղած բարձրավոր էլեկտրացանցերը ռուբիլնիկը քաշեց, որ բոլորը ջղայնանաք ու ասեք, «Ադե ճիշտ են անում, հեծը խլում են»։ Բայց նաև դիմում եմ պատգամավորներին։ Տեսեք, նախագիծը քաղաքացիական պայմանագրինն է։ Կառավարությունը բազմաթիվ կետերով վերապահումներ է դրել, որը ես համոզված եմ 3 ժամվա մեջ չի լրամշակվելու։ Արդյունքում մնալու է փաստաթուղթ որպես այս վերապահումները ու վաղը մյուս օրը, երբ չլինեք իշխանություն կամ շարունակեք մնալ իշխանություն, երբ սեփականատերերը դատի տան, դատ շահեն, կառավարությունն ասելու է՝ ախպեր, ես ես զգուշացնում էի, ամբողջ պատասխանատվությունը մնալու է քաղաքական մեծամասնության վրա։ Ագնեսա Խամոյան։